Benim dolarım sizinle gösteren ilgi inşaatı. Yani ki bir yüzey resim inşaatı mı cihazı? İnka yesi diçi borçun az kişer ben taskı. Ay menk mi borçun? Ya içmesi var. Zülüksün tatsa. Sevan bir hosi ama mevcut çok soğukam. Tangazan smart. Sistem var, ilk bir yüzey var. Lesse, Rojavi Martans, Zaynerim, Bini Eko, Bini Hosero. Ayrıca Şevan Evadar, o Sevan Hosi, Mer Nişosu. Sanatsaz Mart, bir sırrı bir Hoska, Sanatsaz Mart, Sanatsaz Bahi, Harmar Bahi, Hosi Sevani Masim, o da Sevani, Herhalde sizin kolayın ama anpasadırlıyı, anpasadırlıyı, anhavadırlıyı. Kalk bana için pasadırlıyım eskiyem konu. Şu ne ki pasadırlıyım şu? Mart arası, ays bayrak ayın sağına bakıyım onu. Ama Mart, uni hazırlamaya ki şadar neyse bana ye. Şadarak asem, yesim bahor, Böyle güzel şadır olsun. Yaşadan, inşaatan, nolur imeş, asamayın için öyle aysor. Şadarak gergayasın, böyle kalp mahtus hamar, stakçer, tutantesi, aç komi, kekeri, broşürleri, tamı inşa, hradarak ütüne, borsevana, gam 20 daha batsın, gam inka, ampoş, desan rubiki, Zerweiz Hayo Darekan Zadika or Levi Yirmela Avatsumer Darpet Borze, Darpet Broşürmer Ambuç Sevani Gokin ne, Şümüş ne, Dağant ne, Şüm ne, Amen Cüt Roşmuvaze Ait Seza Borzu Tümleri Meç Naregasi Het Kaba Sıksav Araşin Orbaniz Vörde Mek Şahin Gartsin Yani Sinerin Gerekini Yerim Sıksavsa Vörde Ünsunaran tabakane, ünsunaran tabakane araçın bir şey otunuz sevani et sıksazı meher karakaşan bir çözü ve bu arada orada kalsın Montreal'i yani pub ve sevanın dere zanıtasam ki İngiliz yirmeyi boşman gini ay yuradık gari şu men bir ay şimdi akam şu ay yeçayın al masna geliyor yani gari şu ay pesaz senin gerçiyor yaşadığına geliyor gari İnkon aleyhassi kalabar zanak ve dalgez İnka araçın organize edene Mehede erden Yerine Eheden miş Fizik abesmeler çepes inko hose Miş Yesin uşu spatmen Sevan miyor miyor ve galvez edes Montreal'e Biz New York deyin Nareksa Dimumem grum Mırtsuite gam çordeya Hevaylen Darper engellerin arkasındaki engellerin dinlerine bu imasın gazi kaydı. Bu da belki kralı ne gayetsin. Ankara'nın öbe, Fahidak, Şatkaç, Mahvan Mürel, Pais. Verçin doğru, Kalem Bor Sevan'a insanlar kabun tekat ne? Hayfane gişe, Değilin şadırıya gelin, Polaris giden gişe, Bor Sevan'a Yine de pasalık da altavur karşı ki İpek Mart Oğuzda vazir Hangisi arjanikleri var Nakhan seviye Böyle miras ki Mima yeten Miras yeten bir arjanikleri Mima sunena Kamine hazırlaş razı gibi Benim hiç havaydı Kale asıl semedine Bolun ismi aslamaydı ya Kartım ben böyle etmezsem. Yani şuan görüceğim, burada amen ankan burada tabirik sançörsün asen gam uyuş aritmeru nalegasin hiç osara merkazma gelin. Bolori nikner herabirun, bolori nikner kanışun, bolori nikner mi atsinum, tersat uşa piş. Çünkü mi atsinum el bolori. Aynen. Kabul tekiyatı ilk horut aynı var, Sevana Arjanikmerov, Martkain, Paroyakan, Amena Patsır, մեծ մարդ է, մեծ մարդ, որոսիտ ենք, յուրահատությունները մենք, որ ինքը
մանկության ամենությունը երբեք չէր ունեցել։ Սևանը միակն էր, որ ինձ խնամքով ու չգիտեմ երեխու թե քրոջ պես էր նայում։ Ասել թե ես նրան սիրում եմ, դա ոչինչ չասել է։ Ինձ համար ես աշխարհից բացակայեց իմ մեծ աղջիկը։ Ես ասել էի, որտեղ չեմ ճանաչել, հույս չունեմ սև, որևէ հույս Սևանի հետ կապակցությունը, բայց հետևել եմ իր գործունեությանը Facebook-ի միջոցով, Արմենի էջով, հետևել եմ տեսնեմ ուր է գնացել, մազաշեն են, էստեղ են, էնտեղ են, և իհարկե իր նկարին եմ տեսել։ Ու Սևանը ինձ համար մի բան է, սեղմված կերպար, խտացված կերպար, Սթյուրքում ապրող կարոտով լեպլեցում դեպի իր երկիրը, դեպի իր արմատը և ազգային ինքնության աննկարագրելի բարձր զգացմով, ես դա տեսնում եմ իր նկարներում, զգում եմ ձեր բոլոր յուրաքանչյուրի պատմածի մեջ, մինչև միկրոֆոնը առնես, արդեն շատ ժամանակ լսել, ու ինքը ինձ համար խտացված սեր է, սեր։ Ասաց ոգեմ ուսավորի և մեզնից իր ոգեմ ապակասվեն։ Սևանը այս դարում եզակի մաքուր և ազնիմ մարդր ամուղելության ասկիճան, երբ որ առարցակը իր են ասել, թե նա ապրել երբին է դա անդնար է, դա ինչի տեպ է կանգար, դա ուղակի դուշմանը դտարնայք է հանցանում էր անազնության անպարվել ենք ապտել։ Ես հիշում եմ մի անգամ Սևանում, երբ ինքը խամում գծեց մի տոպրակ ու տարավ դեպի ջուրում, դերերի հատվածում է ինքն ստաց իրար հետ։ Ինքն ենց կործրեց իրենք ունեց, նետվեց այդ տոպրակի հետերից, որ մի այնքը չվին այդ տոպրակը և չենք ինչ կեղտովի Սևանը, որ ընկավ ճանդուխում տեղաց։ Բայց երբ որ հետո ասում էի լավ, այ աչիք ճան, կդրցնեիք, չկերացման, որ տաղներ ջուրը ասում, այդ էլ չէինք դրցնի։ Այս ինքը ինքը պատրաստ էր ճանդուխում լինեն, միայն թե ինչ որ ման փոխ էր, տեսակ էր, տեսակ։ Մեզ համար ինքը երևի թե բոլորիս համար են ազնվության լապուսներ, բոլորիս համար սկզբունքային և բացառիկ մաքուր։ Սևանի հետ բարեկացի արվեստին էր ծանոթացել, սկզբում միայն գործընկեր էր, և այս մեծ վարտավորություն էր իսկի կաղամյավոր գործընկեր ունենալը, աստիճանավոր դարձանք ընկերություն, ու երբ ես գալիս էի, հիշեցի մտորին ուրից կայլեցինք են ճանապարհը, որ տասնյակ անգամներ անցել ենք բարեկացի արվեստի ունենությունում մեր ունեցած երեկույթներից հետո, որին անհամբերս բարձում ենք ավարտում, որովհետև արդյունքի գինի խմեինք, ու ասում էր Մարիամ, չգնանք էր սենյակ, այդ նշանակում էր, որ ենտեր այս սենյակում հաստատ պետք է Սևանի հետ գինի խմենք, ու հիշեինք Պարտադիր Չարենցին, վերհիշեինք բանաստեղծություններից մեկ անպայման, խոսեինք Չարենցի գինի մասին, խոսեինք կերպարվեստից, այն ժամանակ չէի մտածի, որ նա Սևանը կապույտ երազանքականում, իսկ Սևանը կապույտ ունի և մանուշակագույն, իսկ երբ որ մի զորը պնդրում էի, թե արդյոք ես Սևանի հետ կոնդրով որի հեկավում են միասի տիչը։ Մեր մի թե բոլորը այդի անհամար հանդիպումները, որ գիրի դա երաժշտության շուրջ ու գինում, թե գիրական ինչ որ այլ հավաքի,
Ոչ մի ժամանակ չէի ֆիքսել, արդյոք Սևանի հետ նկարվելու թե ոչ, իսկ շատ եմ նկարվել, այսպես չեմ կարողանում արդյոք չեմ եկել նկարվել։ Բայց եկա տամ մի նկար, որտեղ ես Սևանի և Վարդան Հարությունյան աղջիկն եմ, որտեղ մամեն փոքրիկ է ու դուռ կա մեր միջև։ Շատ հետաքրքիր նկար էր, այնպես սրտից մեջ մնաց այդ նկարը։ Ես գիտեք, կուզեի ասել, որ այստեղ կան մարդիկ, ովքեր Սևանի մասին կարող են պատմել անվերջ իր բոլոր հրաշալի կողմերի մասին։ Ես ուղղակի ուզում ասել, թե ինձ համար ինչքան դիսատ մնաց Սևանի հետ իր բոլոր հանդիպումները։ Ես խեղդում եմ նրանից, որ չեմ կարողանում այդ դիսատության զգացումը փառատել, որովհետև բոլոր ոչ մի հանդիպումը ավարտվում չէ Արենց համար, որովհետև զգացում ունեմ, թե բոլոր հանդիպումները լիարժեք էին, վախտանք հիշել են, բայց իրենք յուրովի այս պահի մարդին երեք բոլորը կիսատ մնացին, որովհետև ամեն մեկի ժամանակ դեռ ասելիք կար, դեռ խոսելու բան կար, դեռ կիսվելու ու լսելու բան կար, բայց զարմանալի էր, որ երբ հանդիպում էի Սևանի հետ, ինքը ավելի շատ ինձ լսում էր, քան ես կուզեի իրեն լսած լինել, եւ ինքը քան վառվռուն թշիկներով եւ այդպիսի քայլուն աչքերով էր լսում ու ինքան մեծ սիրով, ես չգիտեմ, ինչքան արվեստ ու ինչքան երաժշտություն կար իր միջակայքում։ Մի խոսքով ինձ համար Սևանի կապույտ-հեքիաթը կիսատ մնաց, ես չգիտեմ, ուզում եք ասացեք, ես սպասելու եմ իր հետ իմ հանդիպմանը։ Կներեք, որ չեմ գնա անցյալով խոսել Սևանի մասին։ Սևանին է առաջին հանդիպումս, 85 թվականի ամռանն է, Օթել Բարոնին արդեր կալել երկու ուսանողներ թևի Հայաստան ուկային ուսանելու և այդ ժամանակ Լիբանանեն օդակայանը փակ է ստիպված է անջարի վրայով Դամասկոս հետո հալել։ Եվ հալել են օտանավի ոս։ Սևանի մեծ եղբայրը Վահանը այդ խումբի մեջ է։ Ես էի Սևանը Վահանը հրակ անդրդի։ Եվ ոտեր Բարոնին առջև Շահեն Սևանը Սոսիտանտիկը և Բարոն Հայդո անունքարոնների ողջերթի մեզի։ Եվ գիշեր Սևանը բանանի էր խարդյաշ մանդելով ամեն հայացքով։ Դարինը թե երկու տարի ետք ինքա Երևան եկավ ուսանելու։ Եվ իր այդ առաջին օրերը գիշեր, իր այդ ապրելությունը, իր այդ մանկությունը, եկավ նկարշուշում ուսանելու։ Եվ հիշեմ իր առաջին, ամենա առաջին գործերը, որոնց մեջ բարձությունը իր ամենությունը և ուրիշ տեսակի բարձությունը։ Եվ այդ դարիներում ընթացքին ուրիք մեծավ, ասունցավ, դարձավ խոհուն, ինձի համար խոհուն արվեստագետ դարձավ ինքը, մտածող արվեստագետ։ Առաջին դարիներում իր մաքրությունն և այդ չինչ վերջի հայացքը շարունակեց միշտ մնա մի գործերի մեջ։ Ինձ համար միշտ ամենեն էականը, որ գմանա, միշտ իմ մեջ ես Սևանը։ Սևանը իմ ընկերս է, քույրս է, փոքր քույրս է։ Ես այն գմանա այն մեր շատ փուրեն վեճեր իրար հետ։ Վեճերը արվեստի մասին, կյանքի մասին, Հայաստանեն ներս ապրելու և Հայաստանեն դուրս ապրելու երկպեղված է իրավիճակի մասին։ Ալա Բեյրութ, ալա Երևան, ալա Մոնրեալ, երկարտարիներով։ Եվ այդ ուսանողական երշրջանները միշտ նկարներում բադարիքներ կային, փոխտելու վրայի կգծել նկարներ հետ, ուղիջորդներ, կոնգներ, որ ես կհավաքեի կամանց քովքովիլը թնեի, հավանալիմը մեջ կպահեի միշտ։ Դարիներ, երկ կարծեմ, երկու կամ երեք դարի առաջ են անգամը Մոնրեալ
եկած էր կովս եւ բարին վրա ուրիշ նկարներ ալգային եւ այդպես իր քալին կարծեմ մի քանի շաբաթ առաջ է հին թղթամոնալներում այդ շփսիկ կորցը գտածի փոքրակույն կորցը եւ չէի այդ հիշել թե որն է գիտեի թե ուսանողական օրեր էս էր եւ բարին վրա դրած էի եկավ մնամ ներս նայեց ավես սկսանք նայի Հիրանսի սեղան տես ինչ կտացան թղթաբանակները ուսմեն չէ, չէ մի շերվորում է, այդ կգարձայի, որ ուրիշ նկարիչ ընգերոչ ունգը բատկան է։ Սկսան թիդել ինքնա, ես ալմանագրգի, մոտիկ է, հետո տարձան նայցան ինձ իսա կույիտ, ասին այն կործս է։ Եվ հայտնակործություն պրերած է, ինտարձս իրարը։ Խենտենանիք բահում էր ասպանում։ Խենտենանիք։ Ինքը իր կործը վերակրդավ և միասին իր կործը վերակրդավ։ Երևանի փողոցի լապտերիկ մտերի միջ այդոց, չինական վերանով կծված մենյանջի կործը։ Սևանին վերջին մեր զրույցներն հիշով կոսեցա ամայի կործը մորյանի միշտ ասաց եք, որ պետք է իրա հետ լաստիվերի էր նամ կկալելով։ Ինքը ոնց չէ ես ոսեի կացի։ Եվ վերադարձին իրեն նպատում էի, թե ինչպես էր ճոպան։ Եվ իրար հետ ծրագրեց մի և ասա, լա, մյուս համար իրար հետ նատ լաստիվեր, հետո ճավախ կերպ։ Կիրեմ, որ հաջորդ թե լաստիվեր այսս, թե ճավախ այսս, իր հետ միասին է, միշտ։ Հանդիպեցինք, ասեց մի քանի հատ կարգի մարդ կա, որ պետք է մեզ միանալ։ Ասեցի, դա գործ ունենք անելու։ Գործը ինչն էր, որ Պուշկինի վրայի գիտեք էր պատմությունը, որ մառաններ էին քթել և մենք հանդերին բարձրացրեցինք սակին, և ինքը ինքան սրտացավես, ոնց կարելի ասական դեր, ոնց կարելի է շենք սարքին, ես մարդիկ չին հասկանում, մեր պետք է պայքարենք, ու թույլ չտանք, որ դա արվի։ Եվ իսկապես, ինքան իսկ է, ինքը այդ գործին կպավ, իր ասաց, կարգին մարդկանց հրավիրեց, բոլոր ես ուսուսի կպած, այդ գործը իրոք հարեցինք և բարելացել պրկեցինք, չի գիտեմ, ժամանակա որդևոնց, բայց իրոք չկանդեցին էտ մարանները և հետեղ մեծ մի հատ խրջույս կազմակերպեցին գինեգործները, գիներով, մարդկանցով, որպեսի մարդիկ հասկանան, որ հնությունը պետք է պահպանվի և ոչ թե կանդվի և նոր շենքեր սարքվի։ Եվ հետաքրքիր ինչն էր, այդ ընթացքում ինքը շատ մանրակրկիտ մարդկանց էր ընտրում, ով կարա մեր ով կկանգնի, ով կարա հետ պայքարի միանը։ Մի քանի անուններ էր, դրախը չէ, չեմ վստահում, սրան չեմ վստահում, սրան չեմ վստահում։ Եվ այդքան Սևանյանը, բայց այդքան դու մանրակրկիտ բան ես անում, էլի մարդկանց փորձում ես գտնել բան։ Ես ուզում եմ այն մարդիկ էր գործին կպնել, որոնք իրոք ճշմարիտ են, որոնք պարզ են, որոնք խապեպաչ են։ Եվ ինքն ինչ-որ կրիտերիաններ ունեն, ինչ-որ չապանիշներ, որով այդ մարդկանց նա գտնում էր։ Եվ իսկապես ես հիմա որ նայում եմ ու պատկերացնում, որ ես դահլիճում հիմա այլ մարդիկ են, որոնք գտնվել են Սևանի կողմից իր չապանիշներով։ Ու դրանք շատ բարձր էին, ինքը մի խազ անգամ այդ ճապոնիշներից չէր իջնում, ու իր շրջապատը բոլորը այդպիսի մարդիկ էին իր համար, դրա համար դա մի բացառիկ բան է, որ համատեղ այդ սերը, այդ իրար զգալը, ինձ թվում է դա այդ ամենը դրա շնորհիվ է, որ ինքը մարդկանց փորձում է ամբողջովին հասկանալ, տեսնել, որ ոչ մի կեղծիկ չունենան, ոչ մի ուրիշ մտքեր չունենան, խապեպաչ լինեն և այլն և այլն, այլ այդ թվեր։ Ինչ ասեմ, ինպիսի մարդ է Սևանը, որովհետև
ինքը ընդունել տենց մարդկանց, որ իրանիտ կարողանան հասկանան իրար, խոսեն նրան լեզվով, նույն մակարդակով։ Մենք որ փոքր էինք, իրանիտ ընկերություն էինք անում։ Մենք սպասում էինք, որ մեր ծնողները դունեն երթան հասկանական հանձնաժողովի ամջաշ երկներով, որ մենք միասին քեֆ ունեինք, ուրախանայինք, չարություններ ունեինք, կարտոֆիլ դափքեինք միասին, տարբեր բաներ։ Սևանը շատ ուրախ մարդ է, ինքը քեֆ սիրող է, ընկերություն սիրող է, ինչպես որ արդեն մարդիկ արդայում են։ Ինքը իմ ընկերս էր, իմ եղբայրս էր, իմ քույրս էր, Հայաստանի երկրորդային մամաս էր, ամեն ինչի մասին մտած էր, ուշտ ու մի երթար, շատ մի խմեր, լավ քնացիր եւ այլն եւ այլն։ Ինքը գինի աշխատի սիրել, ինչպես բոլորդ գիտեք, եւ տրոթյունը եւ իհարկե նկարչությունը, արվեստը, երաժշտությունը եւ այլն եւ այլն։ Ինքը մեր մեջ է, իմ համար այդպես է, այն որը որ մտածում էինք, չի գնացել երևի, միցև մեզ հուշում է, մխի տանում է, չեմ անում, բաները պատահում, որ ես է չեմ ասում, ոնց է ստացվում, բայց ընում է, միցև ստացվում է, երևի հետ իրա էներգիան է, իրա ուժն է, չի գնացել։ Հմենք Սևանի գենացը։ Հետքերով որպելի հայոց ժամանակ նարեգասերսնություն առաջին ակամ դանով հորան ուշ վասանանություն դարգեր։ Ամերի ենտեսանանդում Նիրի Ստանվեշն նարեգացի հորան ուշ երեկ օր մենք Հայաստանում նարեգացինք այն արխիվներից, որ ծերասպանության որպերնի պատմություն է, մի խոսքով, որան ծանալ որերը էր և ավմեր ես որան լուր շտանապերնված էինք Սևանները և պատմի եկա, որ ես խոսովանի թե որերը աչեմ, ես իմ հավասերագուշտյունս ոչ է գործրի, այլ բայն դա չեինք հասցնում և ես ցանց պատրաստեցի, ուղված է ցեղանի վրա, ինչ նա ես ցանցնեմ, և ինքը դուրս է լավ նարեգացի են, ես ինձ ինձ ցանցի է, գինեմ, որ մենք չուս, գինես այդ ժամանակ, գինես զղջում գավորի, սխալ ենք, մարդ ենք, բայդակ, բարող է, չհասկանան ինչ են կանում է, այլն եմ այլն։ Բայց այդ նույն ապրումը ես ապրեցա, աճանանք հայր չէ է, չէ ամսուս, այդ նույն ապրումը ապրեցա, երբ որ ես առաջին անգամ դարիմեն հետո ունեցած զավակ, ասնած վարկենեց և ես իմ զավակիս վրա որացի։ Նույն ապրումը աճանանակ ապրեցա, այդ զղջումը, այդ խորը զղջումը, որ հետո տարնում անշուշ մեղկերը կալիվու ծեղմը կտունտես, անշուշ Սևանին երավոչում խնդրեցի և ինքը մեծահոգին է, ինք բոլորս գիտենք էր, բարգեշ, ազնիվ, բարի, ու անշուշ մերեց ինձի և անցանք է հանքը բանյան, բայց այն ամենանիվ, գիտես մեջ է կմնան այդ վերկը։ Եվ հիշեմ ձեր բոլերի աչել, այդ նույնիսկ այդպիսի բահա բրազիմ Սևանի հետ, և ուզեմ շեշտել երկրիկ մեզ մարդու ներելու մեզ Քրիստոնյա իր մոտեցման հավարքի ներելու այդ մեզությունը ընձանքի չին։ Լուսավոր մարդ, լուսավոր հիշողություն ու արդեն ոնց որ նայում ես մի հատ լավ հետաքրքիր պատմություն արդյունք կատարվել, ու այդ պատմություն տենց տակ ջերմ ու սրտում մեջ դարձել, ուզում ես պահես, այդ Սևանի կերպարի հետ կապված,
շատ ենք խոսել, քայլում ենք իրար հետ, ասենք, որ կենտրոնում ճորցությանվեսների բաների ենք լինում, հետո միասին պետք է քայլենք, մինչև իրան ուղեկցենք մինչև տուն, հետո մենք շարունակենք, ու այդ ճանապարհներին, խոսքով ամեն ինչի մասին խոսում ենք, ու այդ իր այդ ազնիվ ռեակցիան ամեն ինչին, այդ մաքուր, ամեն, ասենք, որ մեկնում էր Կանադա, կանուց, ասենք, հնտրում էինք, թե ուր է երկրի հանդիպենք. Մի խոսքով լուսավոր մարդ, որը որ իսկապես մեր սրտերում պես ջերմություն վերջտա, մինչև մենք, ինչքան, որ մենք կանք։ 2014-ին, երբ
զանգվագով ես ոչոքի անձակտորություն դրմեցի։ Երբ հենք ինքը առաջարկեց արվեստը սահմանին ցուցահանդեսի գաղափարը, որը միասին կազմակերպեցինք 2014-ին Հայատոնը ցուցասրահում, շատ հետաքրքիր անցկացրեց իսկապես, դա ավելի շատ գնդիր։ Այդ կանոնը հնդավորականության միջև նկարիչների, երաժիշտների, այն մարդկանց, որոնք ներուժում են և ուզում են գործանել, բայց ինչ անել։ Եվ Սեման կոնկրետ ձրանք է առաջարկեց, ասեց, թե դա դուրս ենք մեր սահմանից, մեր ծագերից, ուղինակ մարդկանցում։ Հետո մենք միասին նկատեցինք, որ դեք ինքը շատ սիրտահարական է կարող, որ հնգավոտած ապեկան եք դրվում, ասեց այն իսկն է, այն մա կվաբոքրենք ենք երելու, կդնայնք միրան այն ձեր պատերից մեկը, սենց նավ է նկարենք հավեսով, ու դու երեք եք ինտորմասնակցեն, ինչ ես էլ բարդացում, հասուպանի կվեսին, գինի կվեսին, եկ գինում վրայի տարկյացքի եմ պայլեսին, գնանք, ինչ ես էլ բարդացում։ Միրոսկով այդ կվապարի, որ ձևակերպեցիք որպես քրոնոպատ, այն ժամանակ ներկայացրեցինք Օսմ հիմնադրամին, եկ չշահեցինք է դուշպանը, հազարդրան չի եմ իտեր պերվանիք տեղոտ, բայց այդ հիմնադրամը հազարական բոլար է գրամադրում, խենք բավականին է, դրամպայման ես կավորինակ են ամանին։ Այդ ամանակ միրիտ ես կոնսում պսկեցի, բայց վանար ես, Հայդյոր Հրզանգիս ասեցի, չէ, չի կարի տենց ասում, իշա բատայի ասում, բողջ կա, մինիքին հասարդրում են, կ ես հավեսի, այդ հավեսի, այդ կրկի, այդ բարձր գաղափարի ու դրա իրականացման հասանելիության, մեզից դուրս գալու դեպի սահման գնալու ու սահմանը դեպի մայրաքաղաքային գաղափարները, իր հերականուս հետո ես ներկայացրեցի հիմնադրամ որպես հավեսից են է, եթե դրամաշնորհ չարեցի։ Ես հասկանում եմ, որ ինքը օգնել են դրսա։ Մարիկը սկզբում ասեց, ինչ հասեր Սեվանը, իսկ ինքը ընթացքում Ամբերի խով, ասկների ժովում, ժոպի տրուս
و
հետո մի կերպ որվելով դանից մեկեց, հետո խորուրդ ներտվեց և առողջություն մաղթեց, ու հետո մի կերպ որվելով դանից մեկեց, հայրենիքը մեզ հետոն, կարոտով է մեզ կանչում, ձևացնում ենք տեր ապրում, ես աստուղ հեկված երկրում, որ վաճակում է ամեն ինչ ու արնում, ձևացնում ենք տեր ապրում, ես աստուղ հեկված երկրում, որ վաճակում է ամեն ինչ ու արնում, ես մոտեցեմ ծահմանին վտանգավոր, ես մոտեցել եմ ծահմանին վտանգավոր։ Ինկացյուն է հիմա ձևանը ինչ ուզեր ինգարնից ասել, բայց երերի այն ինչ ուզեր ուսել, ես ուշատություն կարվում, ու հայրեն է ուզում եմ կվիրել իրեն։ Իմ սիրելի երկը։ Yes, I need you.
Երևանի Սուրբ Ներսես շնորհալի եկեղեցում Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի հանդիսապետությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ՝ ի հիշատակ երիտասարդ նկարչուհի անիմատոր Սևան Նակաշյանի։ Արարողությանը մասնակցում էին նկարչուհու ընտանիքի անդամները, արվեստագետ ընկերները, Երևանի Արեգնազան կրթահամալի լիսաներն ու ուսուցիչները։ Սևան Նակաշյանը նվիրական ցանկություն ուներ Տավուշի մարզի սահմանամերձ Վազաշեն գյուղում գեղարվեստի դասարան բացել, որտեղ երեխաները կարող են նկարել, քանդակել, ֆիլմեր դիտել, արվեստ ուսումնասիրել։ Սենյակի գաղափարը ծնվել էր 2014-ին Հայց Մերպապ բարեգործական հիմնադրամի նախաձեռնած արվեստը սահմանին բարեգործական ցուցահանդես վաճառքի ժամանակ։ Սևան Նակաշյանը ցուցահանդեսի համադրողն էր, նախատեսվում էր ցուցահանդես վաճառքից ստացված հասույթից մրգի չորանոցներ գնել Վազաշենի համար։ Հայրենաճանաչությունը լավ է, սակայն սահմանին ապրող երեխան, պատանին երիտասարդը պետք է նաև աշխարհը ճանաչի, համաշխարհային մշակույթը իմանա և իր տեղն իմանա այդ համատեքստում, ասում էր նա։ Նկարչուհու Վաղաժան Մահը պարտավորեցրեց արվեստագետ ընկերներին և ընտանիքի անդամներին իրականացնելու Սևանի երազանքը։ Նա ասում էր, մենք պետք է դուրս գանք մեր սահմաններից, մեր իրական մարդկային սահմաններից, մեր արվեստանոցներից, մեր տներից, մեր հոգիների սահմաններից ու գնանք դեպի հայրենիքի իրական սահման, դեպի իրական մարդիկ։ Միևնույն է, նենց ինչպես Սևանն է պատկերացնում, ոչ մեկը չի կարող անել, որտեղ նրա տեսած աշխարհը ուրիշ է, նա ավելի լուսավոր, ավելի բարի, մենք տեխնիկական մասը կարող ենք ապահովել, բայց այն ինչ որ ինքը կասեր, կաներ այդ պահին, ոչ ոք չի գիտի։ Սիրում էր բնությունը, սիրում էր երեխեքը և դենց Հայց Մերպապի հետ դենց ծրագիր մշակել էին, որ ստեղ կային դասարանի հիմնեին, նկարչական այդ աշխատանքների համար։ Վազաշենում արվեստի այս դասարանը հիմնելու համար Հայց Մերպապին դրամաշնոր է դրամադրել Օվսմ հիմնադրամը։ Ձեռք են բերվել նկարակալներ, աթոռներ, նկարչական և դիդակտիկ նյութեր։ Դպրոցի աշակերտների համար առանձին նվերներ էր պատրաստել ամերիկյան Focus on Children Now բարեգործական կազմակերպությունը, որը Վազաշենի վաղեմի բարեկամն է։ Սահմանապահ գյուղերում վառ երևակայություն և ընդունակություններ ունեցող շատ երեխաներ կան, որոնք հնարավորություն չունեն զարգացնելու իրենց տաղանդը, շփվելու հետաքրքիր մարդկանց հետ, դպրոցական պարտադիր առարկաների շրջանակից դուրս բավարարելու իրենց հոգևոր պահանջները, ասում է Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանը։ Այս նախաձեռնությունը կարող է լավ նախադեպ դառնալ մյուսների համար։ Նրանք, ովքեր ապրում են այսօր Երևանում, այլ պայմաններում են, նրանք, ովքեր մեր երեխաները ապրում են սահմանում, բոլորովին այլ պայմաններում, բայց մեկ միասնական ամբողջական հայրենիք, հայություն լինելու այս բացառիկ արտահայտությունը, որ Սևանի կյանքի միջից արտահայտված էր և շարունակում է այդպիսին լինել։ Նկարիչյանի մատոր Նաիրա Մուրադյանը պատրաստակամություն է հայտնել երեխաներին ծանոթացնել մուտք արվեստի ստեղծմանը։ Դրա համար անհրաժեշտ է մեկ տեսախցիկ Skype և մեծ ցանկություն ճանաչելու այս արվեստը, ասում է նա։ Տավուշի մարզի Վազաշեն գյուղը Ադրբեջանի հետ 18 կիլոմետր ընդհանուր սահման ունի։ Բարելահողերի մեծ մասը մնացել է սահմանից այն կողմ հակառակորդի նշանառության տակ։ Այստեղ հողը բերի է, բերքը առած, սակայն Վազաշենում, ինչպես և մյուս գյուղերում, գործազրկությունն ու արտակախտը, արտաքնի աշխատանքի մեկնած երիտասարդների թիվը 6% են կազմում։ Հայց Մերպապն այս քայլով նպատակ ունի կանխել արտակախտը, երեխաների մեջ արդյուն պահել լավատեսությունը։ Արեգնազան կրթահամալի լիսաները պատրաստակամություն հայտնեցին համագործակցել Վազաշենցի իրենց հասակակիցների հետ։ Այս հանդիպումը նոր նախաձեռնությունների փոխադարձ այցելությունների համատեղ ամառային ճամբար կազմակերպելու գաղափար տվեց։ Այս մասին մենք սկսում ենք այս պահին երազել, ինչպես որ 2 տարի առաջ երազում ենք Սևանի հետ այս սենյակի բացման մասին։ Լիանա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։ Այստեղ եւ արևնազանցիներն են, եւ Վազաշենցիները, ինքնաթիվ ամենաճիշտը, ամենակենդանին պետք է լինի, որ իրանք խոսեն այս մասին, որովհետեւ այդ որ ես ասում էի, որ սեզին երազելու ստացվեց, այդ տեղվածով, այդ պահին տեղվածով մենք մենք չենք պատկերացնում, որ պետք է ինչպես, որ արևնազան Ես բացման ուսումնասիրությունից, իսկ հետո
Խոսելով հետնորենի հետ եւ կոլեկտիվի մեջ բոլոր անդամներից, եկա գիտակցել, որ մենք անպայման շարունակական ենք ստանում եւ ոչ միայն ուղղակի օգնում ենք այդ գործակցությանը։ Եվ մենք պիտի գոհարել այստեղ ստացել, մենք պատրիցիան ստությունին, այդ ձեռքի աշխատանքի ցուցիչները, որը նրանք ովքեր կարող են պիտին գոհարել, մասը, որը մորով իրենցանություն, մենք որոշեցինք ոնց անել, որ դա մի արդյունքից լինի, եւ մենք ոչ միայն ուղղակի օգնենք, այլ որ երեխաները կարողանան իրենց փոքրիկ առաջի բիզնես անել, որ իրենք կարողանան իրազերտ աշխատանքները հետագա վաճառել։ Մենք մի քանի անգամ ենք մեր դպրոցը ֆինանսել, մեր դասեր ուսել ենք ֆինանսապես, եւ վերջերս ունենք 4 ուսուցիչներով, եւ Արմինեն, եւ Սարեն, ամսի 12-ի հենց ուղղակի մենք ենք հաճախել, որտեղ միանգամից պիտի գոհարը զուգեր կիսոտական պրակտիկա, իսկ մենք մեր ունեցած գումարներով, որը մենք ստացինք դեպի օբլիգացիոն երկրից, հենց վազաշենի համար, դարձել էին վազաշենի մասին եւ ներյացել էին ինդեքսանի, մենք վերցեցինք ու գնացինք բոլոր մեկ ամբողջ անցկացնելով վազաշենով։ Սովորեցրել ենք պրակտիկա եւ արդեն մինչեւ այդ մեր գնացած այցից հետո երեխաները սովորել էին փաթեթավորում, ներդրել աշխատանքի ուսուցիչները, որ ծրագիր ստացել։ Մենք արդեն մեր ուղները ստացանք եւ մենք վերեցինք Երևան եւ հիմա դիտեք վաճառվում են դրանք մեր դպրոցում։ Ովքեր ուզենան վազաշենի թեյեր գնեն, խնդրենք հազարավոր տարամադրի կարող են գալ։ Հայաստանի ծառայություն ծրագիրը ուսիրեն որ շատ մների մեր Սևանի հետ եւ միասին բազմաթիվ ընկերի մասնակցել։ Սևանի հեռանալուց հետո ինձ առաջարկեց, ասեց, միգուցե իրանունով ուրախված ենք։ Եվ առաջին ծառը այդ ուրախի մենք արդեն ունենք Սևանի ծառը։ Ես ինձ անմեկ պիտի իրականանք մենք չէ, ուրապետի վերգայացյա։ Իսկ եթ միստիկական բաների մասին, որոնց վերադրադարձին ասեց Լայանեն, անդատ ինձը ինձ Մարիամը գրումնում, Մարիամը իրենց ուսիշտյունը։ Սա անհասանալի բաներ են կատարվում, նա պեն, որ իսկապես է ջանոցիցը կամ նետ ինքը մեկնաբանում այսպես, որ երևի չէ ուզում Սեխանը, որ դու գնալու։ Երկրորդը, երբ որ մենք գնում էինք ճանապարհին, ճանապարհին դեպի Վազաշեն, շատ հետաքրքիր էր Սևանը, հենց այնպիսին էր, ինչպիսի որ Սևանը կուզեր, ինքը մի անունը չէ, Միխայելովիչ, Հանկումս էր, Նշուշին տեսակ, Ընտանյան Հանկումս։ Հենց տպավորդում ու նշանները մեզ տանում են դեպի Սևան, դեպի Հավեսի սենյակ։ Հիմա լսում եմ հիշել եք ֆիլմից, Երինքը հաճախ էր ասում, սրան խոսքը իր ապի մասին, որը իր շատ ծանր, շատ ամենաոբեկտական ձև գործել էր իր քույրերի ու եղբայրին, ինքը մի կերպ ասել էր տարբեր հանդիպումներ ունենալուց հետո, ասել էր Բեյրութ, և թե ինչպես ինքը դիներով ուսուցիչ կրթարար։ Այդ մարդը հավաքել էր երեխաներին իր շուրջը, այդ որդին, որոնք մի կետ արելովիկ ենք կրովներին կործած հասել էին Բեյրութ բախի ճանապարհերով, և ուրեմն միասին երեխաների հետ նրանք ինչ վախուտենակ էին սարքել, հայգից ու մեկավեց։ Եվ ասում է, այդտեղ առանց վճարի կարում էր երեխաների հետ, ինչպես միշտ արժեքորելով կրթություն։ Ոսմանյանի որ նա մասնավոր տարածքներ էին, երբեմն այդ տարածքի դեր գալիս էր ու բան քշում էր իրանց։ Իրանք էլ այդ բանը նախատեսել էին, ամիդներ էին արվարեցել այդ տնակին։ Այդ իրանք լծվում էին այդ տնակին ու գնում դեպի մի ուրիշ մասնավոր տարածք, իջել հենդեպելու, ընդրեցեք նա քշել։ Հիմա ոնց որ Սևանը լծվեց այդ իր նախկին Երիսաղեմ ու գնաց մեզանից, բայց իր կենկայությունը ամեն ու տեսա, այն Վազաշեն մեկ սենյակը կա, Սևան Հանգաշանյանն է, Հարոսի սենյակը, կա Սևանի ծառը, այստեղ իր անունով կարծեմ չէ, այլ կաբինետ կա, Սևան Հանգաշանյանն է, կաբինետ կա, ինչ հետքը կա,
Եվ ավելին, մենք ունենք հանդիպում երազելու են մասին, որ մենք կգազենք ավեսին սենյակների ցանց։ Մենք դրա մասին միասին մտածենք հետո։ Ես կուզենայի, որ նայի բազաշենցի երեխեքը խոսեն, որոնց երեկի Սևանն այսօր բերել հասցրել էստեղ։ Միգուցե խոսեք երեխեքը, շատ դե իրանք միակ այդ ֆոկուս ունեն դպրոցում, Սատենիկը էստեղը։ Մարդի մասն ունենա Սատենիկի օրենքների նման դասական ունենա իհարկե։ Թիչ Քոր Արմենիա շատ հայտնի ծրագիր կա Հայաստանում, և այդ ծրագրը երիտասարդ օրիորդները գնացել են Բազաշի աննկարագրելի, անհավանական բաներ անում, այն ոնց որ արեգնականը երևի նկատեցիք նկարել են մեջը, սրանք Լենին չեն ունեցել, փոթորի աղոթի մեջ, բնեցին այդ ջահը, փակաշեցին, փոթեցին այդ ուսանում դեր, բաները էին այդ Օբելիսկի նման բանը, այստեղ նորացման բան ապրում, ու հիմա այդ բարագույրները, որ վախին, ապտանույսի մեջ է լասել բանշտացում։ Քիչ որ Արմենյան, Շուշան, Սատենիկում այսպեր մի կողմից, Ավեսին սենյակում Արեգնազանը մի կողմից, պետք է փոխել, պետք է հիմ, արածած, կարծրածած, ռադիս, սովետի մեջ մնացած, մտայնությունից դուրս, պետք է առաջ, պետք է վազենք, որ վազենք ժամանակի հետևից, որ գոնե մի կերպ ժամանակի հետևից, ընդհանուր տրենդի հետևից կարողանանք վազենք։ Ինչ կասել Սևանը, ինչ որ կասել տեսել եսը, ինտավորդությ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  Իհարկե Նարեկացի արվեստի միջի մեջ մտնում են շատ մարդիկ, չեմ ուզում մեկ-մեկ անունները ասել, բայց շնորհակալություն Սևանի կողմից, նաև Արմինեին, հայց մեր բաբին, որ գրցանք Բազաշենի մեջ առաջին Սևանի անունով արվեստի սենյակի հիմնել, շնորհակալություն Արեգնազանի գրթահամալիրին, համաչում են երեխեքը, չեն գալիս արջեր, Բազաշենցիները, բայց շնորհակալենք նաև իրենց, որ երբ որ Երևանում ես, իսկ մարդիկ, որ Վիգեն ուր ես, լսում ես, մարդիկ, որ Հայաստան են գալիս ու գար ժամանակով են գալիս, մենակ ունի են Երևան, երևի չեն էլ պատկերացնում ինչ է դադարում Սահամալի վրա, կամ ասենք ես Երևանից 30-40 կիլոմետր որ դուրս ես գալիս, ինչ է դադարում, մարդիկ դրանց մտքով չի էլ անցնում, չի էլ պատկերացնում, որ այդ Սահամանի վրա ժողովուրդը ինչքան դուխով մարդիկ են, որ իրանք դիմանում են ամենիչին, այդ ծանր պայմանների դակ, Թշնամու ու Գրագոցի դակ, իրանք ապրում են դեց, հենց որ մենք ինչ որ անում ենք մի փոքր բանա, որպես իրենց օժանդակություն, որպես իրանց կաչալերանք, որ իրանք կիմանան ու ապրեն Սահամանի վրա։ Շատ բան լսեցի Սևանի մասին և ուրախ եմ, որ լսեցի և գաղտնեմ որոշակով երազային աշխարհին, գաղտնեմ, որ կացած չէ, այլ ուրիշ դեռ այցելությանից։ Ոմն գալիս է որ շուտ մանը, նախորդ կյանքից ինչ-որ պարտք ունե, ոմն գալիս է որ մեզ դիմանա, ու կարծես այլ նպատակ չունե, ոմն գալիս է որ երկորին է, որ երբեք ոչ-որ չի լսելու, ոմն գալիս է որ միշտ ուշ ունե, ոչ գիտեն, ոչ ինչ են կամելու, ոմ գալիս է մի օր կես ծախել, որ դու ծավի համար իմանած, ոմ գալիս է կես համար գժվել, ու կայացքներով մինչ ծանձրանած, ոմ գալիս է դու նմեր կանդել, ավախ մերանք այդպես է վարժեցված, ոմը գալիս է, որ մեզ պաշտպան է, մեր խեշտշնամուց ես մոլորված, ոմը գալիս է, որ աստուծ խոսել,
կանսի երեխաները են սոված, ոմը գալիս են լյարդը կողուժեն, որ ծախվի օղին արկահրված, ոմը գալիս են որ կանեն սիրեն, իրենց ամար չնախատեսված, ոմը գալիս են որ հետույք լիզեն, ու ասեն դե կյանք է արգացած, ոմը գալիս են որ տաքսի վարեն, հաղորդեն դուրեն են որ հսած, ոմը գալիս են ուղակի չշտեն, ռումից են ծնվել այդպես վիշված, ոմը գալիս են որ վանք են շինեն, որ ներվեն մեղ են իրենց գործած, ոմը գալիս են որ թերթեր դենեն, Սատերը թան տագոված, ոմը գալիս են որ ձևի պարեն, որ ժպտա ամցով կգի չողնած, ոմը գալիս են դժողքում ապրեն, ամենար որ չտողն են լավորկած, ոմը գալիս են որ կոշի կարեն, ամգությալների համոնի կնած, ոմը գալիս են, որ մեզ նիստանեն, բոլոր երաների ու լավ կանած, ոմը գալիս են, որ աստծուն իշեն, ոմը գալիս են, որ երջան կնակ, ոմը գալիս են, որ անհույս պարտվենք, ոմը գալիս են, որ մենք հեռանանք, ոմը գալիս են, որ աստծուն իշենք, ոմը գալիս են, որ երջան կանանք, ոմը գալիս են, որ ընդույս վարգվենք, ոմը գալիս են, որ մենք երանք, ոմը գալիս են, որ մենք երանք,